Հրաչ Մուրադյանը երկար տարիներ է աշխատում է հեռուստատեսությունում և գրեթե ամեն երեկո էկրաններից ողջունում է իր հեռուստադիտողին։ Երեկ Հրաչ Մուրադյանը իր Instagram-յան ու Facebook-յան էջերում հայտնել է, որ կիսաբաց լուսամուտներն այլևս եթերում չի լինելու։ Գրառումը բավական հուզիչ ու էմոցիոնալ է ստացվել։ Հրաչ Մուրադյանը գրել էր հետևյալը. «Կուզեի ասել, որ ամեն սկիզբ ունի ավարտ, բայց չեմ ուզում. Այս նկարը 14 տարեկան է. Այն անելիս ես ու ինձ հետ այս նոր ճանապարհ դուրս եկածները չգիտեինք մեզ ինչ է սպասվում ու որքան երկար է այն լինելու. 2010 թվականի դեկտեմբերի 11-ն էր. Տրակտի փորձի էինք. Վաղը պիտի նկարահանեինք կիսաբաց լուսամուտների առաջին մի քանի թողարկումը. Նկարահանումից 12 ժամ առաջ դժվար էր պատկերացնել, որ նկարահանումները տեղի էին ունենալու, բայց դա որևէ մեկին չէր խանգարում անխնա աշխատել, որ վաղը գա ու վաղը թույն լինի. Ու այդպես յուրաքանչյուր վաղը կիսաբացի ամեն նկարահանում պիտի թույն լինի. Այսպես 14 տարի էական չէին անքուն գիշերները, իրար հաջորդող ահավոր սթրեսային օրերը։ 14 տարի ոչինչ էական չէր, բացի նկարահանման օրից։ Մենք նկարահանումների պատճառով ներկա չեղանք մեր հարազատների վերջին հրաժեշտին, բոլորս առնվազն մեկ անգամ նշեցինք մեր ծննդյան տարեդարձը նկարահանման տաղավարում, ամուսնացանք, երեխաներ ունեցանք, լսեցինք սարսափելի լուրեր, եկան տասնյակ շտապօգնության մեքենաներ, բայց ոչինչ կանգ չառավ, մենք շարունակեցինք նկարահանումները 14 տարի։ Թիմը մեծացավ, հետո փոքրացավ նորից։ Մոցս, Երոս, Անուլս, Նելիս, Աննաս, Մերիներս, Մագաս, Գայուշս, Լյովս, Վահես, Արարատ Ձյաձյաս, Օֆելիս, Յուրս, Լիլիթս, Ռոմս, Լաուրիկս, Մհերս, Սուրոս, Էլենս, Միլենաս, Կարինես, Հասմիկներս, Անուլս, Սաթիկս ու էլի լիքը սրտումս տեղ ունեցող մարդիկ, ներող, եթե որևէ մեկին մոռացա։ Մարդիկ եկան ու գնացին։ Մեր մեծ ընտանիքի օպերատորներն ու վարորդները, որոնք ստիպված էին աշխատել անձրևին ու բքին, անցնել հարյուրավոր կիլոմետրեր հաղորդման համար տեսանյութեր ապահովելու համար, փորձագետները, որոնք հետո կամ ընկեր կամ գործընկեր դարձան, կամ տաղավարում ներկա մեր հանդիսատեսը, աշխարհով մեկ սփռված մեր հեռուստադիտողը, որ սիրո, քննադատության, աղոթքի ու անեծքի պակաս երբեք լրացնելու կարիք չունեցան։ ԱԹՎ-ին, որին ձեզանից շատերը կիսաբացի ալիք են անվանում մինչև օրս, ԱԹՎ-ի բոլոր ղեկավարներին, որոնք մեր լինելու համար պայքարեցին, կամ ու իհարկե մեզ վստահող մի քանի հազար հյուրերը իրենց ամենաիրական պատմություններով, Instagram-յան իր էջում գրել էր Հրաչ Մուրադյանը։ Այս թեմային անդրադարձել էր նաև Հրաչ Մուրադյանի կինը։ Անաշեն արցունքն աչքերին հրապարակում էր արել ու գրել հետևյալը. «Այսօր մեր ընտանիքում շատ զգացմունքային օր է. 14 տարի անց ամուսինս, Հրաչը, հայտարարեց իր շոուի փակման մասին. Նա 14 տարի շարունակ եթերում է, յուրաքանչյուր հայտան էկրաններին, շաբաթական 5 օր. Միլիոնավոր մարդիկ ամբողջ աշխարհում դիտում էին այն, մեկնաբանում շոուն, պատրաստում դրա էպիզոդներն ու նույնիսկ ամեն օր մի քանի հայտնի արտահայտություններ ասում հենց դրանից. Ես կիսաբաց լուսամուտների կամավոր անդամ եմ եղել 2014 թվականից, և ես տեսել եմ, թե որքան ժամանակ, էներգիա, փող ու ջանք է ծախսել ամուսինս և նրա թիմը այս շոուի յուրաքանչյուր դրվագում, քանի ընտանիք է դուրս գալիս ցուցադրությունից Հրաչի, փորձագետների և նվիրատուների ֆինանսական, իրավական ու սոցիալական աջակցությամբ ամբողջ աշխարհում. Մյուս կողմից ես տեսել եմ, թե Հրաչը որքան է պայքարել յուրաքանչյուր էպիզոդն ու դրվագը կյանքի կոչելու համար։ Սկսած անքուն գիշերներից, ետ ու առաջ թռչելուց, Ամերիկայից Հայաստան, մեր կարևոր ընտանեկան պահերը բաց թողնելուց մինչև նրա բոլոր ֆիզիկական ու մտավոր խնդիրները, որոնք կուտակվել են նրա կրած սթրեսի պատճառով. Հաղորդման փակումը նրա համար հեշտ որոշում չէր, բայց այս գլուխն ավարտված է։ Չնայած այն բանին, որ շոուն ավարտվում է, Հրաչ ջան, միշտ եղել ու կմնաս հայկական հեռուստատեսության պատմության թիվ 1 ամենասիրված, ամենավոճային ու ամենակրեատիվ հեռուստահաղորդավարը. Սա կարող է լինել մի գլխի ավարտը, բայց հաստատ դա կլինի նորի սկիզբը,
այնպես որ սպասեք նրան, նա կվերադառնա։ Գրել էր Հրաչ Մուրադյանի կինն իր սոցիալական էջերում։ Այս թեմային անդրադարձել էր նաև Մհեր Բաղդասարյանն, ով ժամանակին աշխատել է այս նախագծում։ Star News-ը ձեզ է ներկայացնում նաև Մհեր Բաղդասարյանի խոսքը թեմայի վերաբերյալ։ Այսօր իմ ընկեր, գործընկեր Հրաչ Մուրադյանը Instagram-ում մի հատ post էր արել այն մասին, որ 14 տարի հետո փակվում է կիսաբաց լուսամուտները։ Ու ոնց որ սովորաբար ցավոք շոու բիզնեսում կամ մեդիա դաշտում ալինում, բոլորը ջայլամների նման իրենց գլուխները թաղեցին ավազում, չնկատեցին այդ հրապարակումը։ Ընդհանրապես բոլորը սպասում են մեկը մյուսի սայթակումին, այլ ոչ թե գնահատում են կամ բարձրաձայնում մեկը մյուսի արած աշխատանքը։ Մարդը 14 տարի ժամացույցի նման ճշգրիտ աշխատանքով 2 շաբթից ուրբաթ արել է մի հատ հաղորդում, որով ճանաչել են այն հերուստահալիքը, որով հերարցակվում այդ հաղորդումը։ Հաճախ ոչ թե այդ հերուստահալիքը անվանում էին այդ հերուստահալիքի անունով, այլ այդ հաղորդման անունով, ասելով կիսաբացի ալիք։ 14 տարի մարդը անգամ շտապօգնությամբ է իմ աչքի առաջ տեղափոխվել նկարահանումից հիվանդանոց։ 14 տարի մարդը իր կյանքը նվիրել է մի հատ աշխատանքի, որ իր համար աշխատանք չի եղել, այլ դրանով ինքը ապրել է։ Ու այդ հաղորդումը բարձրաձայնել է բազմաթիվ սոցիալական հասարակական խնդիրներ, լիքը մարդկանց է օգնել եւ այլն։ Ու այսօր, երբ 14 տարի հետո այդ հաղորդումը փակվում է, բոլորը անտարբեր են։ Էքզուպերի փոքրիկ իշխան գրքում մի հատ շատ կարևոր միտք կա, որ մենք պատասխանատու ենք այն բոլոր մարդկանց համար, ում ընտելացրել ենք։ Հերարցակող հերուստա պրոդյուսերները, հերուստա արտադրողները պարտական են ու պատասխանատու են այն մարդկանց առաջ, ովքեր իրենց կյանքը նվիրում են ինչ-որ մի գաղափարի, որը հերարցակվում է իրենց ալիքով։ Հաղորդավարները կամ հաղորդման հեղինակները պատասխանատու են լսարանի առաջ, ում ընտելացրել են, ու այսպես շարունակ։ Ու երբ մի օղակ պատասխանատվության խախտվում է, խախտվում է ամբողջ պրոցեսը, մենք մոռանում ենք, որ մենք պատասխանատու ենք այն մարդկանց համար, ում ընտելացրել ենք։ Ես էլ եմ աշխատել այս հաղորդման շրջանակներում, հերուստա լինեյկայի, հերուստա ցանցի ամենակարևոր օրերին վստահված ուրբաթ օրերը, ու մենք փորձեցինք դա ռեբրենդինգի նման բան անել, դարձնել ավելի ժամանցային, ու ոնց որ նոր շունչ ստացավ այդ ընթացքում կիսաբաց լուսամուտները, ու մեր համար տարբերություն չկար, թե իմ գրած տեքստի կամ իմ մտածած հաղորդման ու դրա վիրած հյուրերի հետ ով է զրուցում, ես թե Հրաչը, ով է ֆրոնտմենը, որովհետև մենք անում ենք մի գաղափարի համար։ Ես վստահ եմ, որ սա Հրաչի մասնագիտական ճանապարհի մի edge-ն է ընդամենը, որը 14 տարի տևեց ու ցավոք այդ edge-ը պիտի թերթել ու անցնել առաջ։ Վստահ եմ, որ Հրաչը լիքը թույն գաղափարներ է անելու ու իր գլխում լիքը պրոյեկտներ կան։ Ուզում եմ, որ իսկականից մեկս մյուսի առած աշխատանքը գնահատենք ու պատասխանատու լինենք այն ամեն ինչի համար ու այն մարդկանց համար, ում ընտելացրել ենք, աշխատակիցներից մինչև հերուստալիտող։ Ու անկախ նրանից, ով ինչ կարծիք ուներ այդ հաղորդման մասին, երկրի վարչապետը անգամ Փաշինյանը խոսած այդ հաղորդման մասին, ասելով, որ պիտի փակվի տարիներ առաջ ու չփակվեց այդ ժամանակ, մինչև ոլորտի մարդիկ կեսկատա կես լուրջ էին խոսում այդ հաղորդման հյուրերի պատճառով հաղորդման մասին, միևնույնն է, փորձեք անել շաբաթը 5 անգամ հաղորդում 14 տարի։ Այդ մասշտաբում է զգացվում արած աշխատանքի կարևորությունը։ Ու իրականում այդ հաղորդումը թեև ուներ շատ հաճախ ֆրիկային հյուրեր, բայց այնուամենայնիվ բարձրաձայնել է մի շարք սոցիալական, հասարակական կարևոր խնդիրներ, որոնք լուծվել են ընթացքում։ Մի խոսքով, ես կարծում եմ, կիսաբաց լուսամուտն այնուամենայնիվ ինչ-որ կարևոր edge-ա հայկական հերոստատեսյան պատմության մեջ, որ կմնա։